Տիկին Հակոբյան, միշտ նշվում է, որ Հայաստանում քաղ բանտարկյալներ կան, իդեմս Արմեն Աշոտյանի, սակայն արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը ասում է, որ Հայաստանում քաղ բանտարկյալներ չկան։ Ինչ եք կարծում, ինչն է սրա պատճառը, որ հայտարարում են Հայաստանում քաղ բանտարկյալներ չլինելու մասին։ Գիտեք, այս իշխանությունները իրենց եկած օրվանից ակնհայտը հերքողներն են։ Ակնհայտը, եթե մարդիկ օրինակ հերքում են, որ քո հայր ու փորձում են ապացել, որ քո հայրենիքը չի, եւ դա անում են իլուր աշխարհի, ինչպես կարող են ընդունել, որ այսօր իրենց հայտարարած ժողովրդավարության բաստիոն երկիրը, հակառակը բռնապետական քաղբանտարկյալներով լեցուն, այստեղ մարդիկ հալածվում են այլակարծության համար, այստեղ մարդիկ հալածվում են, եթե քծնող չեն այս իշխանություններին, գոնե թեկուս ձևական ցույց չեն տալիս, որ պաշտում են, ուրեմն իրենք պիտի հալածվեն։ Հակառակը, ես երբևէ չեմ պատկերացրել, որ իմ հայրենիքը կարող է հայտնվել նման իրավիճակում, ես չեմ հիշում 90-ականներից մինչ այս իշխանությունների գալը, որտեվ եղել եմ դպրոցական, եղել եմ ուսանող, միշտ այն ժամանակ պայքարի մեթոդները ավելի բիրտ, ավելի ուժեղ, բայց երբևէ ես նման մեթոդներ որևէ իշխանության կողմից չեմ տեսել, որ կիրառվի մարդկանց նկատմամբ։ Իսկ ինչ եք կարծում, ինչու է օր-օրի Հայաստանում քաղ բանտարկյալների թիվը ավելանում։ Որովհետև այ իրականում հիմա Հայաստանը հայտնվել է հեղափոխական իրադրության մեջ, հա, եթե 18 թվականին կեղծ հեղափոխության անվան տակ ուղղակի արվեց իշխանափոխություն եւ զավթվեց իշխանությունը, հիմա ակնհայտ է, որ Հայաստանում հեղափոխական իրադրություն է եւ մարդիկ ուղղակի չեն ընդունում, չեն ընկալում այն, ինչ անում են այս իշխանությունները, չեն հարմարվում այս իշխանությունների հետ եւ չեն կարող կառավարվել այս իշխանությունների կողմից։